Ադրբեջանը, կարծում եմ, այս պահին նպատակ էլ չունի իրական քայլեր ձեռնարկելու այդ փաստաթուղթը ստորագրելու, անգամ այն պայմաններում, որ այդ փաստաթուղթը ամբողջ ծավալով բխում է Ադրբեջանի շահերից, գլխավորապես, անգամ այդ պայմաններում նման մտադրություն իրենք չունեն։ Որ բխում է, պետք է ստորագրի, ուրեմն ինչ կա։ Ուրեմն կարելի է, չի բխում այդ։ Ուրեմն կարելի է ավելին ստանալ, որովհետև խաղաղության պայմանագիր ստորագրելու դեպքում առնվազն տպավորություն է ընդհանուր ստեղծվում, որ հարաբերությունների կարգավորումը նորմալ հունով է ընթանում, իսկ իրենք այդպես չեն համարում։ Իրենք համարում են, որ Հայաստանը չի կատարում իր ստանձնած պարտավորությունները եւ ցանկացած նման քայլ խաղաղության պայմանագրի ստորագրում, որը կարող է զսպիչ դեր հանդիսանալ Ադրբեջանի համար, իրենց համար ձեռնտու չէ։ Հիմա, գիտեք, տեղի է ունենում մի գոլանի ֆուտբոլ, այսինքն չկա երրորդ կողմ, արբիտր չկա, եւ տեսնում են, որ Հայաստանը շարունակաբար զիջում է դիրքերը եւ հետեւաբար ինչու էլ ավելի առաջ չգնալ։ Ադրբեջանի իրական փորացավը սահմանադրությունն է, որի մասին ասում եք, թե միջանցքը։ Ոչ, բնականաբար, հիմնական թիրախը, ես կարծում եմ, միջանցքն է, ճանապարհը, եւ Ադրբեջանը այդ նպատակին հասնելու համար տարբեր միջոցներով ճնշումների է ենթարկել հայկական կողմին,